Panem Hor Jevortu Jevsur Poku Amen. Օրդնյա լինի մեր Տեր Աստվածը, Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, դարձյալ մեզ մեկտեղ հավաքելու համար, իրոք ամեն օր, ամեն ժամանակ մենք տեսնում ենք Աստծո մեծամեծ շնորհն ու ողորմությունը մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ. Պարզապես պետք է խնդրենք, որ Աստված բացի մեր աչքերը, որ տեսնենք այս բաները և իրան գողություն ու փառք մատուցենք, սիրելիներ. Այսօր Տիրոջ խոսքից պետք է ընթերցենք Պետրոս Առաքյալի, առաջի Պետրոս 4-րդ գլուխ 12-րդ տնից. Իբր քրիստոնյա չարչարվել, Հոր որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն. Սիրելիներ, օտար բան մի համարեք այն նեղության բորբոքումը, որ ձեզ փորձելու համար է լինում, որպես թե օտար բան է ձեզ պատահել, հապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից եք լինում, որպեսի նրա պարքի հայտնվելու ժամանակ է ցնծության ուրախանալ։ Եթե Քրիստոսի անվան համար նախատվեք, երանելի եք, վասնսի պարքի և զորության և Աստծո հոգին ձեր վրա հանգչած է, արդարև նրանց կողմից կհայովի անիկա, բայց ձեր կողմից կպարավորվի։ Չլինի թե ձեզանից մեկը չարչարվի իբրև մարդասպան, կամ գող, կամ չարագործ, կամ իբրև ուրիշի բանին խառնվող։ Բայց եթե չարչարվի իբրև քրիստոնյա, թող չամաչի, հապա դրա համար թող Աստծուն փառք տա։ Քանզի ժամանակն է, որ դատաստանը Աստծո տնից սկսվի, եթե առաջ մեզ սկսվի, հապա նրանց վերջը ինչ պիտի լինի, որոնք Աստծո ավետարանին չեն հնասանվում։ Եթե արդարը դժվարության կփրկվի, հապա անբարիշտ ու մեղավորը ուր պիտի գտնվեն։ Ուստի նրանք, որ Աստծո կամքի համեմատ կչարչարվեն, բարիք գործելով իրենց հոգիները թող նրան հասնեն, իբրև հավատարի իմ Ստեղծողի, ամեն։ Սիրելիներ, այս ուղերձը, որ կարդում ենք, Պետրոս Առաքյալը, երբ որ սկզբից կարդում ենք, առաջի գլուխը տեսնում ենք, որ Պետրոսը ասում է, Հիսուս Քրիստոսի Առաքյալ, օտարականներիդ, որ ցրված է Պոնտոսի, Գաղաթիայի, Կապադովկիայի, Ասիայի, Լութանիայի մեջ ընտրված Հոր Աստծո կանխագիտության համեմատ, հոգիի սրբացումով, հնազանդության և Հիսուս Քրիստոսի արյունի սրսկվելու համար շնորհք և խաղաղությունը ձեր վրա թող շատանա։ Այս ուղերձը Պետրոս Առաքյալը գրում այն քրիստոնյաներին, որոնք այդ ժամանակ ցրված էին ամբողջ հռոմեական կայսրության մեջ։ Եվ գիտեք, շատ դժվար էր այդ ժամանակ քրիստոնյաների վիճակը, որովհետև Պետրոսի ժամանակ Ներոն կայսրն էր թագավորում և այդպես շատ հալածանքներ էին լինում, հատկապես քրիստոնյաների հետ, որովհետև շատ դժվար էր տարբեր տեսակի աստվածներ պաշտող ժողովրդի մեջ ապրել, և Պետրոս Առաքյալը ասում է, դուք որ պանդուխտներ եք, պանդուխտներ, ով է պանդուխտը, սիրելիներ, այն մարդիկ, ովքեր գիտեն, որ այդ երկրի մեջ միշտ չեն ապրելու, այդ երկրից որոշ ժամանակ հետո իրանք հեռանալու են, գնալու են այդտեղից։ Եվ մենք էլ, սիրելիներ, որպես Աստծո անունով կանչված ժողովուրդ, մենք էս աշխարհի մեջ պանդուխների պես պետք է ապրենք։ Մեր քաղաքացիությունը որտեղ է, ասում է, երկնքում է։ Եվ այս գիտակցումը մեզանից ամեն մեկը պետք է ունենա, որովհետև այս գիտակցման միջոցով մենք կարող ենք այս աշխարհի մեջ մեր հույսը Աստծո վրա դնելով ապրել ու ընթանալ։ Եվ Պետրոս Առաքյալը, տեսեք ինչպես է սկսում իր խոսքը, սիրելիներ, օտար բան մի համարեք, ինչը, այն նեղության բորբոքումը, որ ձեզ փորձելու համար է լինում, որպես թե օտար մի բան է ձեր վրա հասել, ըտենց մի համարեք, օտար բան, այսինքն նեղությունը
փորձությունը եւ ինչ ասում հետաքրքիր խոսք ասում չի ասում նեղություն միայն ասում է նեղության բորբոքումը մարդը այսօր կարող է նեղություն ունի բայց մեկ է տեսնում ենք նեղության բորբոքում հիշում ենք հոգին ինչ եղավ սիրելիներ հրենայեք նեղության ինչ բորբոքման մեջով անցավ Լսումալու երեխաներն են մահանում, լսումալու ունեցվածքը չկա, հետո ինքն է հիվանդանում, սենց շատ արագ իրար հետևից փոխվող իրավիճակներ։ Եվ ճիշտ այս նեղությունների պես Պետրոս Առաքյալը հորդորում է քրիստոնյաներին, հորդորում է Հիսուսի զավակներին, ասելով, որ օտար բան այդ տեսակ նեղությունները մի համարեք ձեզ օտար բան։ Այսօր աշխարհով մեկ սիրելիներ Խարոզվում է մի ավետարան, որ կոչվում է հարմարավետության ավետարան։ Սիրելի քույր, սիրելի եղբայր, դու որ քրիստոնյա դառնաս, դու որ Հիսուսին գաս, քո ամեն խնդիրները կլուծվեն, քո ամեն խնդրումների հարց ու պատասխանը կստանաս։ Բայց տեսնում ենք, որ Պետրոս Առաքյալը ասում է, որ նեղությունների բորբոք է գալու մեր վրա։ Բա ո՞նց հասկանան։ Ինչ է նշանակում քրիստոնյա լինել, նշանակում է ապահովություն ունենալ, աշխարհի մեջ չհիվանդանալ, հարստություն ունենալ, լավ ապրել, ես սրա համարեմ աստծուն մոտենում։ Մենք տեսնում ենք, որ ամեն մեկը քիչ հետո կընթերցեն, ովքեր որ այս չարչարանքների մեջով չանցնեն, չեն կարող ընտիր լինել, չեն կարող իրանք աստծո զավակներ կոչվել։ Եվ տեսնում ենք, որ առաքյալը մեզ ոչ է անում, որ նեղությունները օտար բան չհամարենք։ Եթե եկել ենք Աստծո դաշտի մեջ, եկել ենք Աստծո զավակ ենք դարձել, ապա մեր կյանքի մեջ այս նեղությունները պետք է լինեն սիրելիներ։ Բայց ասում են, այս նեղությունը ձեզ փորձելու համար է լինում, որպեսզի մեր հավատը փորձության ենթարկվելով մենք ընտիր գտնվենք սիրելիներ։ Ամեն մեկս այսօր նայենք մեր կյանքերի մեջ։ Այստեղ նստածներս, այսօր տարբեր տեսակի նեղություններ, դժվարություններ ունեն։ Եթե մի մարդ կա այստեղ, որ կասի, ես ոչ մի դարդ, ոչ մի ցավ, ոչ մի նեղություն չունեմ, անհնար է, որ այսպիսի մարդ գտնվի։ Ամեն մեկս կերպ-կերպ փորձությունների մեջով ենք անցնում։ Եվ կարա վաղը մյուս օր այս փորձությունը, այս չարչարանքը, այս նեղությունը բորբոքվի, կարա ավելի շատանա։ Բայց առաքյալը մեզ ոչ է անում, որ օտար բան չհամարենք, որովհետև սա մեր ավատի փորձության համար է լինում։ Տեսնենք, թե Հակոբոս առաքյալը այսօր մի քիչ շատ ընթերցումներ են կանելու Սուրբ Գրքից, սիրելիներ։ Հակոբոս առաքյալը առաջի գլուխ 12-րդ տնից տեսեք ինչ է ասում. «Երանելի է այն մարդը, որ փորձության է համբերում»։ Որովհետև եթե փորձվելով ընդդիր գտնվի, կենաց պսակը պիտի առնե, կենաց պսակը պիտի առնե, որ Տերը զինք սիրողներին խոստացավ։ Չլինի թե մեկը, որ փորձության մեջ է, ասի, Աստծուց եմ փորձվում, որովհետև Աստված չար բաներով չի փորձում, ոչ էլ ինքն է մեկին փորձում, սակայն ամեն մեկը կփորձվի իր ցանկություններից հրապուրված ու խաբված։ Նրանից հետո ցանկությունը հղիանալով մեղք է ծնվում և մեղքը, որ կատարվի, մահ է ծնվում։ Մի խաբվեք, իմ սիրելի եղբայրներս, ամեն բարի տուրք, ամեն կատարյալ պարգև վերևից է և լույսի հորից է իշնում, որի մեջ բնավ, փոփոխություն կամ դառնալու շուկ մը չկա։ Իր ուզելով մեզ ծնեց ճշմարտության խոսքով, որպեսի մենք իր ստեղծվածների երախայրիմը ըլլանք։ Ուրեմն Հակոբոս առաքյալը տեսնում ենք, որ մեզ ոչ է անում, որ մենք հասկանանք, որ փորձությունը Աստված երբեք մեզ չար բանով չի փորձում։ Ինչքան է եղել մարդիկ կան մեր կողքը հայտնվում են և ասում են, ինչի Աստված սենց արեց, ինչի Աստված ինձ ես դառնությունը տալիս, բայց մի րոպե հասկանան։ Աստված այս դառնությունը տալիս մեզ, թե մենք ենք հայտնվել դառնության մեջ, որ քիչ հետո դարձյալ կկարդան, որ մեր ցանկություններից դրտված ենք հայտնվել այս վիճակի մեջ։ Եվ Աստված Պետրոս առաքյալի վերանով հետևյալ խոսքերն է ասում. «Նեղության մեջ ես» և շարունակելով ասում է. «Հապա ուրախ եղեք,
քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից եք լինում, որպեսզի նրա փառքի հայտնվելու ժամանակը ցնծությամբ ուրախանալ։ Մինչև ուրախության առադառնալ եկեք մի քանի դարձյալ Սուրբ Գրային համարներ ընթերցեք։ Պետք է կարդանք Հովանեսի ավետարան 15-րդ գլուխ 18-ից 22-րդ տները։ Տեսեք ինչ է ասում Հովանես առաքյալը. Եթե աշխարհը ձեզ ատել, իմացեք, թե ձեզանից առաջ ինձ էլ ատեց։ Եթե աշխարից եղած լինեիք, աշխարհը իրեններին սիրում է, բայց որովհետև աշխարհին չեք, ապա ես ձեզ աշխարհեն ընտրեցի, նրա համար աշխարհը ձեզ ատում է։ Մտքներդ բերեք այն խոսքը, որ ձեզ ասացիք է, ծառան իր տիրոջից մեծ չէ։ Եթե ինձ հանածեցին, ձեզ էլ պիտի հանածեն, եթե իմ խոսքերս պահեցին, ձերն էլ պիտի պահեն, բայց այս ամեն բաները պիտի անեն ձեզ իմ անվանս համար, որովհետև չճանաչեցին նրա, որ զիս ուղարկեց։ Տեսնում ենք, որ Հովանես առաքյալը զարմանալի բան ասում։ Մենք այսօր որպես քրիստոնյաներ ասում ենք, ինչի այս ներմուծումը։ Մենք ինչի ենք այսպես ասում։ Մենք տեսնում ենք, որ եթե մեր տիրոջը արել են, մեզ է պետք է անել, ասում է ծառան տիրոջից մեզ չի։ Եթե ես Քրիստոսի ծառանը, ինչ որ իմ տիրոջ հետ են արել, կարող է իմ հետ չանել։ Հիսուսը մի առիթով էլ ասում է, եթե ես դալար ճուրն եմ իմ հետ, այսպես եմ վարվում, պատուկ որ չոր եք, ձեզ ինչ են անելու։ Ուրեմն մենք տեսնում ենք, սիրելիներ, որ այս նեղությունները, եթե մենք ընդունում ենք Աստծո ձեռքից, Աստծո կամքի համեմատ ենք մենք այս չարչարանքները կրում, Քրիստոսի անվան համար ենք կրում, եկեք չտխրենք, եկեք ուրախ լինենք, աշխարհը իրեններին ընդունում է, բայց եթե ես աշխարհին չեմ, ես նեղություններ պիտի ունենամ։ Գնանք առաջ, տեսնենք այդ ինչ է ասում Պետրոս առաքյալը առաջի գլուխ 5-ից 7-րդ տների մեջ։ Որ Աստծո զորությունով պահված է հավատքով այն փրկության համար, որ պատրաստված է վերջին ժամանակները հայտնվելու, որով ուրախանում եք, թեև հիմա ինչպես հարկը կպահանջե, մի քիչ ժամանակ տրտված է զանիկա փորձություններով, զանազան փորձություններով, որպեսի ձեր հավատքի փորձառությունը, որ խորհրդական ոսկեն ավելի պատվական է, թեև ոսկին կրակով կփորձվի, գտնվի գողությունով ու պատվով և փառքով Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակը։ Ուրեմն տեսնում ենք, որ նեղությունների, չարչարանքների մեջ, եթե մենք համբերենք, և առաքյալը ասում է, որ մի քիչ ժամանակ տրտմած եք զանազան փորձությունների պատճառով։ Ուրեմն այս երկրի մեջ, այս աշխարհի մեջ մենք մի քիչ ժամանակ փորձություններ ենք ունենալու, բայց եթե համբերությամբ հաղթարենք այս դժվարությունները, այս չարչարանքները, ապա Քրիստոսից մենք վարձատրություն ենք ստանալու։ Նաև ուզում եմ կարդալ դարձյալ Հակոբոս առաքյալի առաջի գլուխ 2-ից 4-րդ տները, տեսեք ինչ է ասում։ Եղբայրներ, բոլորովին ուրախության արժանի բան համարեք, երբ կերպ փորձությունների մեջ եք հայտնվում, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է ներգործում, բայց համբերությունը կատարյալ ներգործություն թող ունենա, որպեսզի կատարյալ ու ամբողջ ըլլաք ու բանիմը պակասություն չունենաք։ Ինչ հետաքրքիր ասում։ Ասում է, ուրախության արժանի բան համարեք, երբ որ դու փորձությունների մեջ եք ընկնում։ Ինչի համար ուրախանամ։ Ուրախանամ, որ քիչ հետո իմ տիրոջից վարձատրություն եմ ստանալու, եթե այս դժվարությունները, այս չարչարանքները կարողանամ հաղթահարել։ 5-րդ գլխի մեջ, առաջի տան մեջ, դարձյալ Պետրոս առաքյալը սքանչելի ասում։ Ձեր մեջ եղող երեցներին աղաչում եմ, ես էլ նույնպես երեց լինելովս Քրիստոսի չարչարանքների վկա և մասնակից հանդերձյալ պարքին, որ պիտի հայտնվի։ Պետրոս առաքյալը ասում է, Քրիստոսի չարչարանքների վկան եմ ես։ Այսօր մենք ինչի չենք ուզում այդ վկաներից լինենք, սիրելիներ։ Ինչի ենք մենք ուզում փակվենք նեղություններից։ Հիշում եք, անապատի մեջ
երբ որ գիզիչ օծեր հայտնվեցին, երբ որ աղոթք արեց Մովսեսը, ինչ արեց Աստված, այդ օծերին սարքացրեց, հա, ոչ սիրելիներ, ինչ արեց, զորացրեց իրան, զորություն տվեց, Մովսեսին ասեց, հայտի վրա մի օծ ձուլի եւ բարձացրա, եւ ով որ նայի այդ օծին հայտելու ժամանակ, ինչ կլինի, կփրկվի, լավանա։ Ուրեմն տեսնում ենք նեղությունների մեջ, մենք ոչ թե պետքա տրտընջանք, սիրելիներ, այլ պետքա ուրախ լինենք։ Հեսա կտեսնենք Պետրոս առաքյալը ով էր եւ ինչի ասում մեզ ուրախ ելենք։ Այդ ինչ ուրախության մասին է ինքը խոսում։ Հաջորդ բանը, որ պետք է ընթերցենք, դարձյալ Պետրոսի թղթի մեջ 10-րդ համարն է։ Եվ բոլոր շնորհների Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, քիչ մը ժամանակ նեղություն կրելուց հետո ինքը ձեզ թող կատարյալ անի, հաստատի, զորացնի ու հիմնի։ Ուրեմն սիրելիներ, մեզ պատահելիք էս նեղությունները, դժվարությունները ինչա, մի քիչ ժամանակը, մի քիչ ժամանակ հետո պիտի անցնի, եւ Աստված մեզ զորություն է տալիս, մեզ հաստատում է, մեզ սիրելիներ կատարյալ է դարձնում էս իրավիճակների մեջ։ Հաջորդ համարը, որ պետք է ընթերցենք, Ռոմեացիների ուղերձ 8-րդ գլուխն է։ 8-րդ գլուխ 16-ից 18-րդ տները։ Նույն ինքը հոգի վկայություն է տալիս մեր հոգիների հետ, թե մենք Աստծո որդիներն ենք։ Եվ եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ, Աստծո ժառանգորդները ու Քրիստոսի ժառանգակիցներ, որպեսզի եթե իր չարչարանքներում կցոր կլան, իր փառքին էլ հաղորդ պիտի լինենք։ Եթե մենք ուզում ենք Քրիստոսի փառքին հաղորդ լինենք, ինչ պետք է անենք, Քրիստոսի չարչարանքները մենք էլ հոժարությամբ պետք է ուզենանք, որ այդ չարչարանքներին հաղորդ լինենք։ Աստծո կամքի համեմատ չարչարվենք, Քրիստոսի փառքի համար էս նեղությունները կրենք, Աստծո հետ մենք հաղորդ ենք լինելու նաև փառքի մեջ, սիրելիներ։ Հաջորդ երկու համարներն էլ ուզում եմ ընթերցել, Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 10-ից 12-րդ տները։ Երանի նրանց, որ հալածված են արդարության համար, որովհետև երկնքի թագավորությունը նրանցն է, երանի է ձեզ, երբ կնախատեն ձեզ ու կհալածեն, և սուտ տեղը ամեն կերպ գեշ խոսքեր կխոսեն ձեր վրա ինձ համար, ցնծացեք և ուրախ եղեք, որովհետև ձեր վարձքը շատ է երկինքը, քանզի այս կերպով հալածեցին ձեզանից առաջ եղող մարգարեների։ Ուրեմն Քրիստոսի չարչարանքների հաղորդ լինելու համար Աստված մեզ ասում է, եթե արդարության համար եք չարչարվում, հալածվում, ինչ արեք, ուրախ եղեք։ Երանելի է Աստված մեզ համարում, եթե մենք չարչարանքների մեջ կարողանում ենք համբերել եւ Քրիստոսով հաղթահարել։ Եվ վերջի համարը, որ պիտի ընթերցենք, 2 Տիմոթեոս 3-րդ գլխից է։ տասներկու և տասներեք երորդ տները։ Եվ ամեն անոնք, որ ուզեն Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսով, հալածանք պիտի կրեն, բայց չար ու խաբեբա մարդիկ չարության մեջ պիտի հառաջանան, մոլորեցնելով և մոլորվելով։ Ուրեմն տեսնում ենք, որ եթե չարչարանքները մենք Քրիստոսի կամքի համեմատ ենք տանում, սիրելիներ, ասում է, եթե ուզում է մեկ Աստված պաշտությամբ ապրել, անպայման ինքը նեղություններ, չարչարանքներ ունենալու, պարտադիր։ Եվ ինչ է ասում Աստծո խոսքը շարունակելով։ Հիշում եք Պետրոսին, երբ որ բռնել էին, բանտ էին դրել, չէ՞, ի՞նչ է տեղի ունենում, հիշում եք։ Հրեշտակը մտնում է ներս, ի՞նչ է անում, ո՞նց է արթնացնում։ Ես
առավոտյան մեր երեխային երբ որ ուզում ենք արտնասնել որ դպրոց գնան փոքրը մի քիչ իր է մեծ ասում ենք վեր կա շուտ վեր կա հա բայց մեծը մի քիչ ինձ արտաշը լավ են անուշքերի ժամանակ մի հատ խոսքով ես ասում չի վեր կենում հետո գնում ես շարժում ես ոդքը իրան է շարժում բա նոր հազի արտանում ա մուշ-մուշ գնաց են լինի դուք տեսեք պետրոսի վիճակը ինքը գիտի տարել են բանտն են դրել իրան գիտեն որ հեսա պետքա սպանեն հա բայց ի՞նչ ա լինում Հրեշտակը գալիս է իր համար հանգիստ քնելը։ Ես չգիտեմ, բանտում չեմ եղել սիրելին էլ, բայց տարբեր մարդկանց խոսքեր եմ լսել, վկայություններ, որ շատ վատ տեղ է եւ շատ դժվար է այս ստրեսային վիճակների մեջ մանավանդ, եթե գիտես քո հետ վաղը ինչ որ քեզ բան ա սպասում, ընդհանրապես մարդու հոգեկանը կարող խանգարվի։ Եվ տեսնում եք Պետրոս առաքյալը հանգիստ քնած է։ Ինչի՞։ Ինքը ուրախ է Քրիստոսով։ Եվ հրեշտակը խոթելով արտնասնում։ Այստեղից տեսնում ենք, որ շատ խաղաղ կնաց, հանգիստ, դարդ ու ցավ չունեցողի նման է կնել։ Եվ այս նույն Պետրոս առաքյալը սիրելիներ, մեզ ոչ անում ասում են նեղությունների մեջ, ձեզ ասում են, ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից լինելով, որպեսի նրա փառքի հայտնվելու ժամանակ է ցնծությամբ ուրախանալ։ Այստեղ հունարենի մեջ բնարդում ուրախ եղեքը ոչ թե այդ պահին ուրախ լինելը, այլ նշանակում է միշտ հարատև ուրախություն ունեցի, հարատև։ Մենակ այդ պահին չէ, մենակ այդ պահին, որ հալածվում ես, այդ պահին մի ուրախ եղի, այլ ուրախ եղի, որ դու միշտ Քրիստոսի փառքին հաղորդ ես լինելու։ Բայց տեսնենք, այս ուրախությունը ո՞նց պետք է լինի։ Եթե Քրիստոսի անվան համար ենք մենք նախատվում, սիրելիներ, երանելի են, որովհետև ասում է Փառքի եւ Աստծո հոգին ձեր վրա հանգչած է արդարև անոնց կողմեն կհայովի անիկա, բայց ձեր կողմեն կպառավորվի։ Մեր հույսը ով ա սիրելիներ, Հիսուս Քրիստոսը։ Այսօր շատ անհավատ մարդիկ, ովքեր չեն ճանաչում, եւ մենք այս նեղությունների մեջ, երբ որ շատ տեղեր արդարությամբ ենք վարվում, ճիշտ կերպով ենք վարվում, շատ մարդիկ ասում են, «Ա, սրանք հավատացյալներ են, սրանք էս ովքեր են, ինչ են»։ Հա, սկսում են ձեռ առնել։ Շատ մարդիկ ամաչում են այս բանից, բայց Պետրոս առաքյալը հետաքրքիր է ասում. «Չլինի թե ձեր մեջ մեկը չարչարվի իբրև մարդասպան, կամ գող, կամ չարագործ, կամ իբրև ուրիշ բանի խառնվող, բայց եթե չարչարվեք իբրև քրիստոնյա, թող չամաչի, հապա դրա համար թող Աստծուն փառք տա»։ Այս ժամանակ սիրելիներ Հռոմի մեջ գիտեք, տարբեր աստվածների զոհաբերական տոներ, ծեսեր էին կատարվում եւ քրիստոնյաները չէին մասնակցում։ Եվ քրիստոնյաները այդ ժամանակ շատ ապելի մարդիկ էին այս մարդկանց համար, Եվ այս բանի համար իրանք նեղություններ են գրում։ Դրա համար Պետրոս առաքյալը իրանց հորդորում է, ոգևորում է, ասում է, չլինի թե ձեզանից մեկը ամաչի, եթե որպես քրիստոնյա եք չարչարվում, մի ամաչեք։ Այսօր սիրելիներ մեզ նայեք։ Մենք այսօր երբեմն վախենում ենք մարդկանց աչքի առջև կանգնել, տեսեք այս երգը երգեցինք, չէ՞, «Ահա ես, ահա ես», չէ՞ դեր։ Ում ուղարկեմ, ասում ենք, «Ահա ես, հա, պետք է ավետարանը տարածենք, հոգիներ կան, հիվանդ, խորսված, եւ մենք պետք է Աստծո խոսքը տարածենք այս մարդկանց»։ Այսօր ինչու ենք մենք ամաչում, որ կանգնենք մարդկանց առջև, որ մենք պատրաստ լինենք, երբ որ այդ մարդը մեզ հարցնում է, մենք Աստծո խոսքը վկայենք այս մարդուն, ասենք, որ մենք քրիստոնյա ենք։ Մենք չամաչենք, սիրելիներ։ Եթե ամաչում ենք, ուրեմն հիշեք Հիսուսի այն խոսքը, որ ասում է, «Եթե մեկը մարդկանց առջև ինձ ուրանա, ես էլ իմ Հոր առաջ եմ ուրանալու»։ Շատ կարևոր է այս բանը մենք, որ այսօր այս նեղությունների մեջ, այսօր թվացյալ թե ուրախություն ա, չէ, թվացյալ ամեն ինչ լավ ա, բայց շատ դժվարությունների մեջով ենք անցնում։ Հիմա ավելի զգուշավոր ա պետք, քանի որ գայթակղությունները ավելի մեծ են։ Վերջերս մի գեղեցիկ ֆիլմ էի նայում, Եվ այս ֆիլմի մեջ տղան մոտենում է իր մորը, որ մայրը ծերության օրերի մեջ եւ այդ ծեր օրերի ժամանակ հիշողությունը կորցրած մի վիճակի մեջ է, եւ այս տղան երեկոյան մոր կողքը նստած ասում է, «Մայրիկ, այդ չես դու Հիսուսին էի հավատում, դու քրիստոնյա ես, հիմա ի՞նչ չի քո վիճակը, վերքը թրծրել ես, հիշողություն չունես,
Իսկ ինձ նայի, նայի տես ինչ մարդ եմ դարել, հարուստ, խնդիր չունեմ, հոգս չունեմ։ Եվ հանկարծ Աստված այցելություն անում է կնոջը եւ այս կինը խոսում է։ Ասում է. Որդիս, դու նման ես մեկին, որ բանտի խցի մեջ նստած եւ այդ բանտի խուցը չկնախ մի տեղ ար, գեղեցիկ, լավ հաճույքներով լի, բայց այդ բանտի խցի դուրը բաց է։ Ու դու բանտի խցում ես եւ այդ հարստությունը, ճոխությունը քեզ պահել է, ու դու չես կարող դուրս գաս ազատության մեջ, քո բանտի դուրը բաց է։ Բայց գալու է մի ժամանակ, այդ դուրը փակվելու է, եւ դու այլևս հնարավորություն չես ունենալու այդ վիճակից դուրս գաս։ Եվ այս տղան ազդվում է այս խոսքերը լսելուց, իրոք այս աշխարհի հարստությունը, փառքը, ճոխությունը մեր համար կարծես թե այդ բանտի խուցը լինի, եթե մենք մնանք դրա մեջ, եթե մեր հոգիները կապնվեն այս աշխարհի մեջ, այս աշխարհի հարստությանը, ճոխությանը, հարմարավետությանը, չգիտեմ ինչին սիրելիներ, մենք կկորցնենք մեր հոգևոր կյանքը, մենք կկորցնենք մեր ազատությունը Աստծո հետ միանալու այս բանը։ Դրա համար մենք այս աշխարհի մեջ լինելով պետք է այս աշխարհից չլինենք։ Սատուր Սունտար Սինքը այդ Սուրբը հետաքրքիր բան ասում, ասում է, քրիստոնյան նման է նավակի, նավակը նախատեսած է ծովի համար, որ ծովի վրա ինքը շրջի, բայց ոչ թե ջուրը լցված լինի նավակի մեջ։ Մենք որպես նավակներ այս աշխարհի արեկոծության մեջ պիտի լինենք, բայց աշխարհի ջուրը մեր մեջ պիտի չլցվի, որ չխորտակվենք, որ չսուզվենք։ Եվ առաքյալը շարունակելով ասում է. Բայց եթե չարչարվեք իբրև քրիստոնյա, թող չամաչեք, հապա դրա համար թող Աստծո փառքը, քանզի ժամանակն է, որ դատաստանը Աստծո տունից պետք է լինի։ Ուզենք թե չուզենք, սիրելիներ, Աստված դատաստանը սկսելու է իր տնից, քրիստոնյաներից է լինելու դատաստանը։ Եվ Պետրոս առաքյալը ասում է, եթե արքար այդպես դժվարությամբ պիտի ազատվի, բայց անբարիշտ է մեղավորը, որ Քրիստոսի ավետարանին չի հնազանդվում, ի՞նչ է լինելու իրանց վերջը։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք Աստված պաշտությամբ ապրել, սիրելիներ, Քրիստոսի ավետարանին հնազանդվելով պետք է ապրենք, Աստծո խոսքին հնազանդվելով, եւ ամեն տեսակի նեղություն, չարչարան, դժվարություն մենք պետք է Աստծո ձեռքից ընդունենք։ Համարենք Աստծուս տրված մի բան մեզ, որ մենք սա ընդունում ենք քո ձեռքից, Տեր Աստված, եւ այս չարչարանքների, դժվարությունների մեջ մենք պետք է կարողանանք ինչ անել, Աստծուն հուսալով, հիշելով, որ քիչ հետո, քիչ ժամանակ հետո այս նեղությունները իջի պետք է դառնան, եւ քիչ ժամանակ հետո Փառքերի Տերը պիտի հայտնվի եւ մեզ առատապես պիտի բարձրացրի, եթե մենք արդարության համար ենք հալածվում, եթե մենք Քրիստոսի անվան համար ենք նեղություն տրում, եթե մենք Քրիստոսի ավետարանի համար ենք այս դժվարությունների մեջ հայտնվել։ Ուրեմն շատ կարեւոր է այս բանը, սիրելիներ, որ մենք կարողանանք հասկանալ։ Եվ վերջում պետք է ընթերցեմ դարձյալ Պետրոս առաքյալի ուղերձից առաջի գլուխ 13-ից 16-րդ տները. Ձեր մտքերը գոտե պնդեցեք, արթուն մնացեք, կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ ձեզ պիտի տրվի Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակ։ Առաքյալը ասում է, ձեր մտքերը գոտե պնդեք։ Ամենից սկսում ենք մեր մտքից, մեր սրտից։ Եթե մենք երկմիտ լինենք, սիրելիներ, եթե մենք մեր միտքը Աստծո այս խոստումներից կտրենք, եթե մեր միտքը հեռացնենք այս բանից, մենք նավակոծության ենք ենթարկվելու։ Հիշում եք անառակ որդին ինչից սկսեց հորդումը գնալ, ինչից, նեղությունների մեջ հայտնվելուց հետո ինչ արեց, ասում է, ինքն իրեն գալով, միտքը բերելով, որ ինչի եմ ես ընկած մեղքի մեջ, հենց գնամ հորս տունը, գնամ ասեմ, հայր, մեղանչեցի քոդը։ Ինչ է ասում, մտքից է սկսում, հոփոխությունը սկսեց, մտածեց ու քայլ արեց։ Եվ Պետրոս առաքյալը նույն բանը մեզ ասում, ձեր մտքերը գոտե պնդեցեք, արթուն մնալով, կատարելապես հուսացեք այն շնորհքին, որ ձեզ պիտի տրվի Հիսուս Քրիստոսի հայտնվելու ժամանակ, հնազանդ զավակների պես, ոչ թե ձեր տգիտության ժամանակ ցանկություններով վարվելով, հապա ձեզ կանչող Սուրբի պես, դուք եք Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ,
որովհետև գրված է Սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ։ Ուրեմն Աստված այսօր մեզ գնել, մեզ վերել է իր դաշտի մեջ եւ կոչ է անում, որ ասում է առաջվա միտքը մի ունեցեք, որ մեղավոր է իղ ցանկությունների մեջ էիք, ձեր ուզած ձևով էիք ապրում, ասում է ձեր միտքը գոտեպնդեցեք, հիշեք, որ շուտով մեր Տերը պիտի գա եւ ամենքիս պետքա վարձատրի։ Եվ այս միտքը ունենալով, այս հույսը ունենալով Աստծո շնորին ասում է ձեզ անչող Սուրբի պես, դուք ես Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ։ Ինչ է նշանակում վարմունք։ Վարմունք նշանակում է նաև կենցաղավարություն, այն բանը, ինչը որ ես անում եմ։ Որտեղից է գալիս իմ սխալ վարվելակերպը, սիրելիներ։ Գալիս է սխալ մտածելակերպից։ Եթե մարդը չունի Աստծո խոսքի հիմքը, եթե մարդը չունի Աստծո խոսքին հնազանդվելու այս փափագը, չի առաջնորդվում Աստծով, չի առաջնորդվում Աստծո խոսքով, կենցաղավարության տարբեր դրսևորումների մեջ, տարբեր իրավիճակների մեջ, ամեն մեկս մեր ցանկությունների համեմատ են քայլելու ոչ թե Աստծո ասածով։ Բայց եթե ես կարողանամ իմ միտքը Աստծո խոսքով նորոգել, գործի տեղում կլինեմ, տանը կլինեմ, փողոցում կլինեմ, եկեղեցում կլինեմ, մեկի հետ հանդիպում կլինի, թե չի լինի, իմ բոլոր կենցաղավարության մեջ, իմ բոլոր վերուդիրի մեջ, վարվեցողության մեջ, ես պետքա ձգտեմ Սուրբ լինել, սիրելիներ։ Եվ այս զորությունը մեզ տալիս է Աստված, որ մենք մեր կյանքի այս բոլոր իրավիճակների մեջ ձգտենք սրբության։ Մարդը չի կարա ասի, ես տանը այսպիսին եմ, դրսում պետք է այսպես լինեմ, աշխատանքի տեղը այսպես։ Սխալ կլինի սենց։ Մեր բոլոր վարմունքների մեջ, բոլոր տեղերում մենք պետք է մնանք նույն քրիստոնյան, պետք է մնանք Աստծո հաճելի կյանքով ապրող զավակներից մեկը։ Ամեն մեկից փոխնասա Աստծո կողմից, Պետրոս առաքյալի կողմից, որ հորդորում է մեզ, որպեսզի մենք սուրբ լինենք մեր բոլոր վարմունքների մեջ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, օգնի մեզ, սիրելիներ, որ մենք կարողանանք այս նեղությունների մեջ, թեպետ հիմա այս նեղություններ չի մեր վրա, ոնցով այդ ժամանակ առաքյալներն էին կրում։ Գիտեք, այս վերջի երկու ծանր դեպքերը, երբ որ Նեպալում այս երկրաշարժ եղավ, գիտեք, մի անգամ չի եղել, մի քանի անգամ եղել է։ Եվ եղբայրներից մեկը պատմեց, թե երբ որ այս երկրաշարժը պետք է լիներ, քրիստոնյաները այդ ժամանակ գնում են եկեղեցի եւ Աստծո խոսքի սերտողությունն է լինում, գնում են մասնակցել եւ ընտանիքով երեխաների հետ այս կինը դուրս է գալիս տնից, գնում է եկեղեցի եւ ճիշտ այդ ժամանակ դուրս գալու լինում է երկրորդ ցնցումը եւ ամբողջությամբ այս տները ավերվում եւ հլատարներ են լինում։ Ուրեմն տեսնում ենք Աստված ինչքան մարդկանց է փրկում այս իրավիճակներից եւ հատկապես Աստծո զավակները։ Եվ այսօր էլ հիշենք աղոթ կարեք, որ այդ նեղությունների մեջ շատ քրիստոնյաներ Աստծուն դարձյալ հուսալով կարողանում են այնտեղ ավետարանը քարոզել։ Հիշում եք, մեր երկրաշարժի տարիներն են, ինչքան ծանր վիճակա մենք, ովով մեր ազգը գոնե լավ պատկերացնում է երկրաշարժի ինչա, մենք տեսել ենք այս բանը։ Եվ երկրորդ դեպքը, որ շատ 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 մեծ նեղությունները եւ քրիստոնյա աշխարհի մեջ շատ մեծ ողջեւորություն եղավ, սա այս պատերազմի ժամանակ Սիրիայի, երբ որ բռնել են այդ մի քանի քրիստոնյաների, մոտ 30 հոգի, չէ՞, եթե չեմ սխալվում, այդպես գլխատել են։ Եվ նկարած կա այդ բոլոր այդ քրիստոնյաների, ում որ գլխատում էին, այդպես դեմքերը խաղաղ, հանգիստ, բոլոր հետ են վկայում, որ այս մարդիկ Քրիստոսի ոնց որ նահատակներ մահանում են եւ ամբողջությամբ խաղաղ, անհանգստություն, վախ չկար ոչ մեկի դեմքի վրա։ Ուրեմն Պետրոս առաքյալի այս անկեղծ, որ ասում է նեղությունների մեջ ուրախ եղեք, մեր ուրախությունը պետքա Քրիստոսով լինի։ Մեր հույսը, մեր հավատը, մեր հավատի առաջնորդը Քրիստոսն է։ Հիսուսին նայելով, որ Աստված մի քիչ հետո մեր տեղն էլ այս դժվարությունները անցել եւ մենք էլ ենք անցնում այս նեղ ու քշոտ ճանապարհը, բայց հիշենք նեղությունների մեջ, որ մեզ մեծ բարձրություն է սպասում, եթե մենք փառքով հաղթահարենք, եթե մենք այս նեղությունների մեջ չընկնենք, չդժգոհենք ու չտրտընջանք։ Տերը թող այս Սուրբ Հոգով անկեղծ ուրախ լինելու եւ այս նեղությունների մեջ Քրիստոսով հաղթող լինելու ամենքի շնորհք եւ ողորմություն անի։ Ամեն։